Ական 76։ Ական մանկական։ Փոքրիկ Արայիկը իր հորինվածքի շնորհիվ այդ պահին աշխարհի ամենամոտիվացված կարատեիստն էր, իսկ նրա Անո-մոքը, այսինքն Անահիտ մորաքույրը, համբերատար լսում և հիանում էր։ «Հա, Անո-մոք, ճիշտ բան, դրանք մի 30 հոգի կլինեին, դանակներով հասան վրես, բայց չվախեցա, որովհետև կիմանուն հագս էր, սաղին մուսուբի դաչի արեցի, օս»։ Մանկական պատկերացումները և հորինվածքները մեծ տարիքում հաճախ որպես քաղցր հիշողություն այցելում են մեզ։ 90-ականներին մանկություն ապրած տարեցներով եկեք մի պահ համեմատենք։ Այն օրերին մանկական երևակայական փոքրիկ կայծն անգամ ավելի պայծառ էր, քան այս օրերի բոցերը, որովհետև մենք ազատ երևակայելու հնարավորություն ունեինք։ Ինտերնետը մեզ չէր ուղղորդում՝ ինչպես երազենք և ինչ երազենք։